Մար հատկացնելու մասին հարցազեկուցող բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյան։ Խնդրեմ, պարոն Արշակյան։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում նշված վերաբաշխումը կատարելու մասին հարցը, հաշվի առնելով կորոնավիրուսի տարածման հետևանքով աշխարհում շնչառական ապարատների դեֆիցիտը և դրանից բխող խնդիրները։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը հայտարարել էր թոքերի արհեստական շնչառական սարքավորումների նախագծման, իրականացման, ամբողջական կամ մասնակի արտադրության, ինչպես նաև գաղափարների հավաքագրման գործընթաց, որի արդյունքում ստացվել են շուրջ 300 հայտեր և առաջարկներ։ Ուսումնասիրելով դրանք, նաև հաշվի առնելով ինժեներական և ապարատային զլուծումներով զբաղվող ընկերությունների ակտիվությունը և ներկայացրած հայտերը, սույն որոշմամբ առաջարկում ենք ինժեներական ասոցիացիային տրամադրել 90 միլիոն դրամ դրամաշնոր կազմակերպելու թոքերի արհեստական շնչառական սարքերի նախագծման, մակետային նախատիպի մշակման, մակետի լաբորատոր փորձարկումների իրականացման, համակարգի նախագծի շտկման, 5 օրինակ ինժեներական նմուշի մշակման, կոնստրուկտորական փաստաթղթերի ձևավորման աշխատանքները, ապահովելով արտադրական ամբողջական ցիկլին հասնելու գործընթացը։ Առաջարկվող դրամաշնորի գինը հիմնված է եղել ընկերությունների կողմից ներկայացված գնառաջարկների և կատարվող աշխատանքների ծավալի հետ։ Ինժեներական ասոցիացիան ուսումնասիրելով ստացված բոլոր հայտերը և գաղափարները պարտավորվում է հետաքրքրություն հայտնած անհատ ինժեներների, համալսարանների, ինժեներական և արտադրական գործունեություն իրականացվող ընկերությունների հետ քննարկել ներկայացված առաջարկները և արտադրական գաղափարները, ինչպես նաև մասնագիտական հնարավորությունները։ Այս ծրագրի իրականացման արդյունքում հնարավորություն կունենանք թոքերի արհեստական շնչառության սարքերի ներքին պահանջը բավարարելու, աջակցելու առողջապահական համակարգին, նոր կորոնավիրուսի ակտիվ տարածման արդյունքում ինտենսիվ բուժման փուլում գտնվող թոքաբորբով հիվանդ քաղաքացիներին բուժում ստանալու հնարավորությունների նպատակով։ Պարոն վարչապետ, գնահատականների արդյունքում շուրջ 4-6 ամսվա ընթացքում հնարավոր կլինի գալ արտադրական վիճակի և ունենալ արդեն իսկ աշխատող սարքավորում, սա վերաբերվում է թոքերի մաթեմատիկական մոդելավորման ներդրմամբ և ամբողջական մարդու շնչառական իրավիճակին արձագանքող ապարատի ստեղծմանը և նաև շուկայական գնից շուրջ 2 անգամ պակաս գնով արտադրությամբ զբաղվելու հնարավորությանը, որով հնարավորություն կունենանք ամսական շուրջ 40-ից 50 արտադրանք արտադրելու մեր հնարավորություններով։ Տեսնենք։ Աշխարհում նաև, պարոն վարչապետ, 800 000-ից ավելի այս պահին պահանջ կա այդպիսի ապարատների և օրերի աճում է այդ պահանջը։ Սա նաև հնարավորություն է, որպեսզի հայկական ինժեներական ընկերությունները կարողանան հնարավորություն ստանալ մուտք գործելու բժշկական սարքերի արտադրման շուկա, որը շատ նեղ և բավականին լուրջ շուկա է, հուսանք այս հնարավորությունը կարողանան օգտագործել։ Նախագծի երկրորդ մասը առաջարկում եմ պարոն վարչապետ հանել, մենք առավոտյան աշխատակազմի հետ քննարկում ենք ունեցել։ Շատ լավ, շատ լավ, խնդրեմ հարցեր, հարգելի գործընկերներ, ի միջալուց ասեմ, որ կարևոր